ակցիա ընդ իրական ասում երիտասարդները։ Ակցիա, քո աշխատում եմ, ես էլ ծիր ակցիա չեմ մասնակցում, ախր։ Նկար։ Իս դիտեք ակցիայի նպատակը ո՞րն է։ Չի հետաքրքրում։ Լուրջ։ Հա։ Տագնապ չունեք, դուք վախեր չունեք։ Բացարձակ։ Իսկապես ամեն ինչ լավ է մեր կյանքում։ Տեսություն։ Բարի գիշեր, բարեկամներ։ Ոստիկանությունը այս պահին Վարդանանց փողոցի վրա է, ինչպես հասկացանք մեր ուղիղ եթերներով արդեն մատնել էին երիտասարդների գտնվելու վայրը, եւ նրանք ճանապարհը բացելու ֆունկցիա են կատարում այս պահին, իսկ երիտասարդները հեռացան անհայտությամբ, քիչ հետո փորձենք նրանց նորից գտնել։ Դուք ինչ եք մտածում, ճիշտ են անում, որ փակում են ճանապարհը։ Իհարկե ոչ։ Իսկ ինչու ձեր կյանքը խոչընդոտում են նրանք, ովքեր դրա առիթն են ստեղծել, թե նրանք, ովքեր ճանապարհ են փակում։ Ճանապարհ փակելու հարց չի լուծվում։ Իսկ ո՞նց է լուծվում։ Ուրիշ ավելի ո՞նց կբացատրեք, գուցե մարդիկ հիմար են, չեն հասկանում։ Ոստիկանությունների խնդիրը կատարեց, ճանապարհը բացեց Վարդանանց փողոցի որտեղ ի դեպ կառավարական 3-րդ մասնաշենքի, խնդրեմ, աշխատակիցները պատուհաններից են հետևում ակցիայի մասնակիցներին, այսինքն նախարարությունների աշխատակիցները։ Եվ սա իրենց կառավարական միտքն է։ Ոստիկանությունը այլևս հետապնդում է տղաներին։ Ինչպես հասկացանք, մենք ուղի եթերով տվել ենք այդ հնարավորությունը։ Ահա, խնդրեմ։ Նրանք ոստիկանության համար բարդ աշխատանքային վիճակ են ստեղծել։ Նկարիք սրո արիք գործը։ Իմ ֆունկցիան դա է։ Բարև ձեզ։ Մենք փորձենք երիտասարդներին, նրանք ինչ-որ անհասկանալի ուղղությամբ նորից կորել են։ Ոստիկանությանը հաջողվեց 2 անգամ բացել ճանապարհը Վարդանանց հատվածում։ Իդեպ նրանք նաև հասցրին հանդիպել ակցիայի մասնակիցներին, բայց ամենայն դեպս որևէ կողմ արտահայտություն թույլ չեն տվել նրանց հասցեին, ինչը սովորաբար հանդիպում է սև բերետավորների պարագայում։ Մենք այստեղ ավարտենք մեր ուղիղ եթերը, որովհետև մենք արդեն սկսեցինք մատնել երիտասարդներին, նրանց հասցեն արդեն հասկանալի է ոստիկանության համար։ Մենք անջատենք եւ այլևս նկարահանումներ եւ տեղադրելով կփորձենք տեղեկացնել, թե որտեղ են ապակենտրոն ակցիաները իրականացնում երիտասարդները։ Տեսեք, ահա, խնդրեմ։ Շարժենք, ուր գնա